ասեմ, որ առաջին այցելության վայրը դադարձավ, բայց այսօր այդ ճանապարհի շնորհիվ բացել է դադիվանտը այնքան այցելուներ ունի, եւ նույնիսկ այդպես կարելի է օրենսդրությամբ տեսնել այդ գյուղերի զարգացումը։ Հյուսիս հարավ այդ ճանապարհի վախենից մարտակերտ հատվածը կարծես թե նոր կյանք է հաղորդել, եւ ես ես հորդորում եմ ձեզ բոլորին հատուկ ուշադրություն դարձնել դրա վրա։ Գուցե իրոք այդ համապետական ծրագրերի մեջ սա այն առանձնակի ծրագիրը կարող է լինել, որ այդ ամբողջ տարածքին նոր շունչ, հատկապես տնտեսական ինչ-որ բան է հաղորդելու, և կարծում զբոսաշրջային բաղկացուցիչ է այստեղ շատ կարևորը, և այդ թվում նաև ասենք մեր տեղումներ։ Պիտի հույս հայտնեմ, որ մենք կարողանանք ապագայում մեր